նախուզում եմ կառավարության եւ ժողովրդի անունից ցավակցություն հայտնել մայիսի 25-ին Լոռու եւ Տաուշի մարզերում տեղի ունեցած ջրհեղեղի զոհերի հարազատներին, ընտանիքի անդամներին եւ օրակարգի հաստատումից հետո տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար օպերատիվ շտաբի ղեկավար Գնել Սանոսյանը հանդես կգա զեկույցով, թե ինչ իրավիճակ ունենք եւ ըստ այդմ առաջարկում եմ նախ օրակարգը հաստատել, օրակարգի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան։ Ըստ այդմ ովքեր են կողմ օրակարգի հաստատմանը, դեմ չունենք, օրակարգ հաստատված է, քննարկենք չզեկուցվող հարցերի փաթեթը, փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չկան։ Ըստ այդմ քվեարկության դրվում չզեկուցվող հարցերի փաթեթը, ովքեր են կողմ դրա ընդունմանը, դեմ չունենք, փաթեթը ընդունված է։ Պարոն Սանոսյան, խնդրեմ համեցեք միջև զեկուցվող հարցերի քննարկումը, ներկայացրեք զեկույցը իրավիճակի վերաբերյալ։ Շնորհակալություն մեծարգո վարչապետ, հարգելի գործընկերներ, ինչպես պարոն վարչապետ դուք նշեցիք, 25-ին եւ 26-ին տեղացած առատեղումների հետևանքով Լոռու եւ Տավուշի մարզերում արտակարգ իրավիճակ է առաջացել, որպիսի պատկերացնենք, թե գետերում ինչպիսի ծավալ է եղել, հատկապես Դեբետ գետը, որը ամենաջրառատը եւ ամենամեծ վնասն է հասցրել, այդ օրը գետում ջրի մակարդակը հասել է մինչեւ վայրկյանում 650 մետր խորանարդ, այսօր օրինակ 102 է, այսինքն 6 անգամից ավել ջուր է եղել, կամ որոշ դետակետերի տվյալներով 198 սանտիմետր, այսինքն մոտ 2 մետր արդեն ջուրը նվազել է, ինչի հետևանքով իհարկե առաջացել է այս հսկայական աղետալի վիճակը եւ Դեբետ եւ Աղստև եւ Տաշիր գետերի եւ իրենց վտակների շուրջ առկա բնակավայրերում եւ տարածքներում, մասնավորապես փրկարար ծառայությունը մեծ ուժով ներգրավել է 456 փրկարար ծառայողների, որոնք տարհանել են 443 մարդկանց, հիմա միայն Սանային կայարան թաղամասում է, որ ունենք 141 անձ, որոնք գետի այն ափին են, բայց փրկարար պարաններով նրանց ամեն ինչ հասցնում ենք, այս աղետի հետևանքով ունենք 4 զոհ եւ աղետի ծավալները ձեզ զեկուցելով հայտարարվեց աղետի գոտի եւ օպերատիվ շտաբը մի շարք աշխատանքներ է իրականացրել, թե արկա իրավիճակի գնահատման, թե հրատապանելիքների, թե միջանկյալ երկարաժամկետ անելիքների մասով։ Ունենք հսկայական վնասված ենթակառուցվածքներ, եթե երկաթուղուց սկսենք, մոտ 2 կիլոմետրի է հասնում երկաթուղու տարբեր հատվածների վնասվածքները, դա հիմնականում Այրում կայարանից մինչև Սանային կայարան հատվածն է, մոտ 27 կիլոմետր հատվածի տարբեր տեղամասեր վնասված են, բայց բացի այդ 2 կիլոմետր հատվածից վնասված են շատ սյուներ, վնասված են ենթակայաններ, այսինքն բացի երկաթգծի այլ իր հարակից այլ ենթակառուցվածքներ նույնպես վնասված են, բայց եւ բավական երկար ժամանակ պահանջվի երկաթուղու վերականգնման համար։ Ճանապարհների մասով հիմնական մեծ վնասները միջպետական ճանապարհներից M4 եւ M6 ճանապարհներն է, M4 ճանապարհը ունի 10 վնասված հատված, որոնցից հատկապես 5-ը բավական խոշոր են, դա Դիլիջանից Իջևան հատվածում է հիմնականում, M6 ճանապարհը 43 հատվածով է վնասված, 43-ից 5-ում ամբողջովին ճանապարհից ոչինչ չկա, այսինքն ամբողջ հատված ճանապարհի վնասվել է, այդ 5 հատվածից 4-ը վերականգնել ենք, 5-րդի ուղությամ նոր աշխատանքներ են տարվում։ Ճանապարհը նաև ջրածածկեր նոյեմբերյանից դեպի Բագրատաշեն հատվածում, ինչի հետևանքով 1 օր մաքսակետը չաշխատեց, հետագայում ջրի մակարդակը նվազեց, ճանապարհը կավացանք մաքրել եւ հիմա այդ հատվածը M6-ի անցանելի է, մնացած հատվածը արդեն Վանաձորից դեպի Ալավերդ եւ դեպի Այրում երթևեկության համար փակ է։ Կամուրջների մասով մոտ 20 կամուրջ կա վնասված, տարբեր կամուրջներ են, դրանք համայնքային են, տեղական, տարբեր նշանակության, նաև հետիոտնային կամուրջներ, սրանց մեջ խոշոր են Սանային թաղամասի կամուրջը, Ավթալայի կամուրջը, Այրումի կամուրջը, Քարկոպի կամուրջը եւ Խաշտրակի կամուրջը, հատկապես նաև Շնողինը, հատկապես Ավթալայի եւ
կարկոպի կամուրջների վնասման հետևանքով 7 բնակավայր Ալավերդի քաղաքի հետ կապ չունեն, և հիմա այնտեղի մատակարարումները իրականացվում են հիմնականում Լեռնային Անտառապատ մի հատվածի ճանապարով, որը բարեկարգում ենք ընթացքում։ Ջրային ենթակառուցվածքներում լուրջ վնասներ ունենք, ջրագծեր, պոմպակայաններ և այլ ենթակառուցվածքներ, որոնց մի մասը դեռ ջրածածկ է և ընդհանուր վնասների չափը գնահատել հնարավոր չի։ Այս վնասների հետևանքով մի շարք բնակավայրեր ջրամատակարարումից զրկվել են, որոշ տեղերում նաև ստիպած են եղել մատակարարումը դադարեցնել, որպեսզի ջրի որակի հետ կապված խնդիրներ չառաջանա։ Դիլիջան քաղաքում մասնակի է վերականգնվել, մի շարք հատվածներում վերականգնվել են, գլխավոր խնդիրը հիմա, որ ջրի հետ կապված ունենք, Աղթալա բնակավայրն է, որտեղ մենք ջրատար մեքենայով ենք ջուրը տեղափոխում և նաև որոշակի 5 կամ 6 լիտրանոց տարաներով։ Էներգետիկ համակարգում շուրջ 19,000 բաժանորդ այդ վնասների հետևանքով հոսանքա զրկվել է, աշխատանքներն իրականացվել, հիմա միայն նրանցից 600-ն է, որ դեռ հոսանքա զրկված այդ հատվածները, սա հիմնականում Ալավերդի Սանային թաղամասի մասն է, մյուսները հիմնականում վերականգնվել են։ Գազի մասով ներողություն, 19,000-ը, գազներ 17,000-ը հոսանքի վնասները, գազի մասով 19,000-ը, նրանցից 18,600-ը վերականգնվել է, այս պարագայում էլ և էլեկտրոցանցի և գազի մասով բազմաթիվ վնասվածներ կան, տեղեր կա հնարավոր է եղել ընդհանուր վերականգնել, տեղեր կա ժամանակավոր լուծումներ են տրված, ուղղակի միջև մնացած աշխատանքները կարվեն։ Եվ ինչպես նշեցի, Լոռու մարզի Տաշիր, Փամբակ համայնքներում իրենց տարբեր բնակավայրերով, Ալավերդի խոշորացված համայնքում, Տավուշի, Դիլիջան, Իջևան, Նոյեմբերյան համայնքների տարբեր բնակավայրերում մի շարք ավերվածություններ կան, մասնարարապես ամենամեծ ավերվածությունը դիտվել է Ալավերդու Սանային թաղամասում, ունենք բազմաթիվ ջրացած տարածքներ, շենքեր, շինություններ, և դրանից դեպի գետի հունով ներքև արդեն ամենամեծ վնասված բնակավայրը Քարկոպն է, ամբողջ գյուղը ջրածածկ է, ամբողջ գյուղը տարհանված է, միայն 3 են կարողացել փրկարարների, արդեն հնարավոր էր այնտեղ աշխատել, 3 մոտ 30 փրկարար է աշխատել, այսօր մոտ 100 է աշխատի, աշխատում են փրկարարները, համայնքային ծառայողներ և նաև բնակիչների հետ փորձում են, գյուղը հիմնականում 1.5 մետր և ավելի ջրածածկ է։ Շատ մեծ վնասներ կա դրանից հարավ դեպի Այրում կայարանում, երկաթգծի տարբեր կայարաներում և դեպի Բագրատաշեն ամբողջ գետի հունով այգիներ, շինություններ, հասարակական տարբեր օբյեկտներ, այսինքն և վնասների մի մասը դեռ տեսանելի չէ, որոշ մասեր դեռ ջրածածկ են, ընդհանուր առմամբ երևի սա է պատկերը, ինչ ենք մենք իրականացրել, փորձել ենք արագ հասկանալ առաջնային կարիքները, ինչպես նշեցի տարբեր ուղղություններով ճանապարհներ են մի շարք վերականգնվել, ակտիվ աշխատանքի ընթացքում կարողացել ենք այսպես ասած փրկել մի շարք ճանապարհների քանդվելը և դրա արդյունքում է, որ կարողացանք M4 ճանապարհը թեկուզ վնասված և միակողմանի 5 հատվածներում պահել երթևեկելի, այդպիսին է նաև M6-ը, նշեցի 43 հատված է վնասված և մի շարք տարածքներ վերականգնվել են, գոնե շինարարների, էլեկտրահաղորդման, գազամատակարման, ջրամատակարման մասնագետների և բնակավայրերը ինչ-որ ապրանքներով ապահովելու համար դարձրել ենք երթևեկելի։ Կամուրջները, նշեցի, լուրջ վնասվածներ կան, ուսումնասիրություններ են արվում, 2 հատվածում հիմա կառուցվում են հետիոտնային կամուրջներ, մեկը Աղթալայի կամրջի հատվածում, մեկը Սանային բնակավայրի հատվածում, որպեսզի հետիոտնային կապ ունենանք միջև տրանսպորտային կամուրջը կվերականգնվի։ Անընդհատ իրականացվում է կարիքների գնահատում և մատակարարումներ, ենթակառուցվածքներն ենք բարելավում, ինչ է պետք անել, աղետի մասշտաբները հսկայական են և շատ բոլոր գերատեսչությունների ներգրավվածության կարիք կա, մյուս կողմից պետք են ծրագրեր մշակել, դրանք կլինեն աջակցող, խրախուսող արտոնություններ, վարկային պատմություններ, բավական շատ բիզնես գործունեություն իրականացնող մարդիկ են տուժել, փոխհատուցման հարցերը պետք է հասկանալ, ինչպես իրականացնել, ինչ մեթոդներով,
նաև արդեն տարբեր քաղաքաշինական, բնապահպանական եւ այլ հարցեր կան, որոնք նաև այս աղետի հետևանքով մեզ բոլորիս համար պետք է քննարկման եւ որոշումների նաև կարծում եմ իրավական ինչ-որ փոփոխությունների անհրաժեշտություն կառաջացնի։ Հիմնականում այսքանը, եթե հարցեր։ Շնորհակալ եմ, պարոն Սամսոնյան։ Նախ տարհանված բնակչությունը եւ տուժած բնակչությունը ամբողջությամբ սննդով եւ խմելու ջրով ապահովված է, թե չէ։ Այո, պարոն վարչապետ, բոլորը ապահոված են, տարհանված 443 բնակիչներից միայն 44-ն է հյուրանոցներում, մյուսները նախընտրել են ծանոթների, բարեկամների մոտ գտնվել, բայց բոլորի հետ կապ կա, մատակարարումներ տեղի են ունենում, օրվա ընթացքում այդ մարդիկ հիմնականում վերադառնում են իրենց ջրալցված տարածքներ, միասին փորձում են իրենք էլ բրկարարների, համայնքապետարանի, մարզպետարանի աշխատողների հետ այդտեղ որոշակի մաքրման աշխատանքներ անել, իսկ իրենց բոլորի մասին գիտենք, կարիքները իրենք նշում են, մենք էլ հիմա այն հատվածներում, որտեղ ջրերը արդեն նահանջել են, այդ հատվածներում մենք արդեն պլան ունենք կամ գնահատական ունենք նախ Ալավերդիում, այդ հատվածներում, որտեղ մենք այցելեցինք, հիմնականում մենք եղանք բացի սանային կայարանից, այն թաղամասում, Թումանյան փողոցում, որտեղ բնակելի շենքերը, առաջին հարկերը ջրի տակ էին հայտնվել, հիմա այդ շենքերում բնակչությունը վերևի հարկերի վերադարձել է, ինստներ թե չէ, և ներքևի հարկերի, այսինքն առաջին հարկի բնակության վերադարձի հետ կապված մենք ինչ պլան ունենք, այսինքն մենք այնտեղ ենթադրում ենք, որ անկախ ամենից շենքերի վնասվածության գնահատական պետք է տանք, չնայած վիզուալ էլ այդպիսի սեյսմիկ խնդիր կարծես թե չէր առաջացել, բայց կարծում եմ կարևոր է մի հատ ուսումնասիրել, տեսնել այդ ջրերը շենքերի կայունության հետ կապված խնդիր առաջացրել են թե չէ, և հետո բնակության վերադարձի ինչ պլան ունենք։ Շենքերի վնասվածության հետ կապված մենք քաղաքաշինության կոմիտեի գործընկերների հետ առաջորդվանից աշխատում ենք, սկզբից մեր ուշադրությունը եղել է կամուրջները, գնահատել ինչ վիճակում են, և այն կամուրջները, որոնք չեն փլուզվել, արդյոք վտանգ չկա նրանցով երթևեկել, քաղաքաշինության կոմիտեն ներգրավել է տարբեր մասնագետների, և այս օրերին այդ աշխատանքը իրականացվել է։ Նաև պարոն Վարդյանի հրամանով ստեսվել է աշխատանքային խումբ, որը երեք Թումանյան թաղամասը, որտեղ դուք այցելել եք, մեծ մասը մոտ 90% մաքրել ենք, տիղմը և այլն հեռացրել ենք, և արդեն հնարավոր է, որ մասնագետները մոտենան շենքին, նկուղներին, բակերին, կարողանան մասնագիտական տեսանկյունից նայել, առավոտյան խումբը պարոն Վարդյանը ուղարկել է, արդեն այնտեղ կաշխատել։ Իսկ հիմա մենք գիտենք, քանի բազմաբնակարան շենք է, որ վնասվել է, այսինքն որ ջուրը բարձացել է, ջրածածկ եղել, դե պարզ է ոչ ամբողջությամբ 5 հարկանի շենքի մասին ենթադրվում առաջին հարկերը, քանի այդպիսի շենք ունենք և քանի բնակելի տուն ունենք, որ էլի ջրի ազդեցության գոտում է հայտնվել, նկատի ունեմ, որ այսինքն տարհանվել են բնակչությունը, քանի ունենք այդպիսի վիճակագրություն։ Ունենք վիճակագրություն, Տաշիրից սկսած, Տաշիրում քանի տուն է ջրածածկ եղել, մյուս բնակավայրերում, Ալավերդու որ թաղամասում քանի շենքեր եղել։ Ջրածածկ ասածը Տաշիրում, ասենք նկատի ունեմ, միջև տանիք չի լցվել ջուրը, բայց որ բակերն են լցվել, տներն են լցվել, առաջի հարկերն են լցվել, նկատի ունեմ ջրածածկ ասելով, հա, ջրալցված երևի ավելի ճիշտ կլինի ասել, և նաև ինչպես նշեցի, Կարկոպ բնակավայրն է ամբողջությամբ, Այրում բնակավայրում է Տավուշի այրումը, որ բավական շատ են այդպիսի, հիմա ես ճիշտ հասկացա, այսինքն Կարկոպի ջուրը դեռ չի նահանջել, և Այրումում ջուրը դեռ չի նահանջել, արդեն նահանջել է, արդեն հնարավոր է մոտենալ աշխատել, դրա համար երեկվանից շատ ակտիվ են Այրումում, ուղղակի Կարկոպում շինարարական տեխնիկա է պետք, բացի փրկարարների աշխատանքից շինարարական տեխնիկա մոտեցնելու հնարավորություն չկա, կամուրջները որովհետև չկան, խոսել ենք երկաթգծի հետ, հավանաբար տեխնիկան կբարձենք երկաթգծի, ինչ-որ տեղափոխի կմոտեցնի, կիջեցնենք, այդպես կաշխատենք, առավոտյան այդպես ենք պլանավոր։ Շատ լավ, երկաթգծի մասով երեք փոխվարչապետ Մեր Գրիգորյանը Մոսկվայում շփումներ ունեցել ռուսաստանցի գործընկերների հետ, մասնավորապես ռուսական երկաթուղիների ընկերության հետ,
Եվ Ռուսաստանցի գործընկերները հավաստիացրել են, որ հնարավոր ամենասեղ ժամկետներում երկաթուղին կվերականգնվի, որը կարծում եմ շատ կարևոր է. Եվ մենք այս պահին անհետ կորած համարվող քաղաքացի չունենք, հա, այսինքն խոսում ենք 4 զոհի և 1 անհետ կորածի մասին, գտնվեց քաղաքացին, այսինքն 4 զոհ և 2 անհետ կորած, հիմա գտնվել են, ունենք 4 զոհ անհետ կորած, այսինքն ողջ առողջ են, շատ լավ, 4 զոհ ունենք, անհետ կորածները ողջ առողջ են, շատ լավ. Կամավորների ներգրավման հարցում ինչ արեցինք, ստացվեց մի բան լուծել կազմակերպչական? Եթե թույլ տաք երկաթգծի մասին մի բան ասեմ, պարոն Գրիգորյանը 3 Մոսկվայից ինձ էլ ասեց ինչ են խոսել, մենք ակտիվ աշխատում ենք գործընկերների հետ և հետևյալ լուծումն ենք գտել, հաշվի առնելով, որ Այրում Կայարանից դեպի Ալավերդի բավական ժամանակ պահանջվի վերականգնելու համար, բեռները կտեղափոխենք միջև Այրում Կայարան, Այրում Կայարանի հարակից հատվածում կամի կամուրջ, որը նախկինում պահածոների գործարանի մատակարման համար է եղել և երկար ժամանակ չի աշխատում։ Հիմա այդ կամուրջը մենք երկաթգծային կամուրջ է, վերափոխում դարձնում ենք կամուրջ, որի վրա կարող են բեռնատարներ անցնել, առաջիկա 2-3 օրը կավարտենք և այդ կամուրջը կծառայի, որպեսզի բեռնատարները անցնեն գետովենկոմ, Այրում Կայարանից բարձեն տարբեր տեսակի բեռներ, այդ թվում վառելիք և մատակարեն հանրապետությունով մենք։ Այս սխեման պայմանավորվել ենք և առաջիկա օրին կաշխատի, Վրաստանում էլ է երկաթուղին վնասված, նախկինում կարծում էին, որ 2-3 օրում կավարտեն, բայց մի շարք հատվածներ նորից վնասել է, 3 փոխվարչապետ հետել եմ ես խոսել Վրաստանի, 3-7-ի նախանշված է, որ կավարտեն։ Միջև այդ ժամանակը մենք ունենանք մեր կողմում արդեն այդ կամրջի վերափոխումը և կարողանա երկաթուղին աշխատել միջև Այրում Կայարան։ Կամավորների մասով առաջին օրը կամավորների կարիք չկար, որովհետև շատ բան ջրածածկել և մոտենալ աշխատել հնարավոր չէր, կամ միայն փրկարարները որպես մասնագետներ կարող էին։ Երկրորդ օրը ներգրավել ենք 50 կամավորներ, դրանից հետո քաղաքում աշխատում են մոտ 250-300 կամավորներ։ Ներգրաված են, աշխատում են։ Շատ լավ։ Այստեղ նաև մենք վնասների հաշվարկման խնդիր ունենք, ճիշտ է, առումով աշխատանքները սկսել են, թե չէ։ Ստեղծված են հանձնաժողովներ, որոնք մի շարք բնակավայրում հիմնական աշխատանքն արել են, Ալավերդ ու Թումանյան թաղամասում էլ մեծ մասը իրականացրել ենք և անհատական հատվածների և բնակելի տների առաջի հարկերի և ինչպես դուք տեսաք, ենտեղ մի շարք խանութներ կա, շուկա կա, որոնք վնասվել են, մեծ մասը հետեղ ավարտել են, 3 նաև կարողացան արդեն դեպետի հունով ներքև միջև հաղպատ գույքագրել, ենտեղ տարբեր ռեստորաններ կա, գազալցակայան և այլ շինություններ, խանութներ, նոյեմբերյանում նույնպես հանձնաժողով աշխատում, այսինքն բավական գույքագրման աշխատանքներ կան, բայց այստեղ նորից կարիքներ կա, որ տարբեր գերատեսչություններ մարզային համայնքային հանձնաժողովներին օգնեն, որպեսզի այդ գույքագրումը ֆինանսական գնահատականը, տեսեք, կան խանութներ, որի ապրանքի մի մասը կա, մի մասը չկա, որտեղ ջուրը ապրանքի մի մասը իր հետ տարել է, և փորձում ենք նաև ՊԵԿ գործընկերների հետ համագործակցելով հասկանալ, ինչը կարող ենք վերականգնել, որպեսզի պատկեր ունենանք մարդու վնասի չափի մասին։ Բայց հանձնաժողովները աշխատում են, գույքագրում են։ Ինձ թվում է, որ, այսինքն ոչ թե թվում է, ես վստահ եմ, որ նաև այս աշխատանքի տեղի ունեցածի արդյունքներով մենք պետք է նորից անդրադառնանք մեր ճանապարհաշինական և կամրջաշինական ստանդարտներին, առաջինը ստանդարտներին և երկրորդը որակի հարցին, որպեսզի հասկանանք, թե մենք ընդհանրապես ճիշտ ենք սպասարկում ճանապարհները, կամուրջները և ընդհանրապես ինչ պիտի նկատի ունենանք կամուրջ ասելով, որովհետև ես մի քանի նաև այցերի ընթացքում 1-2 մեր կողմից կամուրջ անվանվող շինություն ընկավ աչքովս, որը ըստ էության 2 մեծ խողովակ է, պայմանական ուղահայաց և հորիզոնական ինչ-որ բաներ վրան շարված, որը կամուրջ անվանել շատ դժվար է և շատ պայմանական է։ Եվ նաև մենք պետք է հասկանանք, թե
օրինակ տվյալ հատվածներում ճանապարհային հենապատեր եղել են, գոյություն ունեցել են, գոյություն չեն ունեցել, այդ հենապատերը ինչու չեն աշխատել, եւ նաեւ պետքա կարծում եմ վերլուծություն իրականացնենք, թե եղանակի տեսությանը մեր համապատասխան մարմինների արձագանքը ինչքանով է ադեկվատ եղել, այսինքն ինչ է եղել եղանակի տեսությունը, ինչքանով է ճշգրիտ նկարագրել, ինչքանով է ճշգրիտ ահազանգվել, գետերի հոսքերի հնարավոր մեծացումը և այն մարմինները, որոնք պիտի արձագանքեին, ինչքանով են դրան արձագանքել, կարող էին արձագանքել, թե չէին կարող արձագանքել, են թե չեն արձագանքել, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Սա նույնպես աշխատանք է, որը պետք է անպայման արվի։ Հիմա այս ընթացքում կարծում եմ նաեւ շատ կարեւոր է, որ մենք միջազգային գործընկերներից ստացել ենք պատրաստակամության ուղերձներ աջակցություն ցուցաբերելու։ Ես կարծում եմ, որ հատկապես կամրջաշինության ոլորտում մենք պետք է խնդրենք մեր գործընկերներին, որ կոնկրետ աջակցություն ցուցաբերեն, պարոն Միրզանյանի ուղղությամբ ինչ աշխատանք են կանում։ Պարոն վարչապետ, իսկապես կան մի շարք միջազգային մեխանիզմներ, որոնք կարող են գործարկվել այսպիսի հանգամանքներում, և կան կոնկրետ միջազգային գործընկերներ, ովքեր այս կամ այն հարցում աջակցելու պատրաստականություն են հայտնել, և հատկապես կան գործընկերներ, ովքեր հենց մոդուլյար կամ մոդուլյարատիպ ժամանակավոր կամուրջների հարցում մեզ կարող են շատ օգնել։ Մենք հիմա հետևյալ փուլում ենք, մեզ պետք է առավելագույնս արագ հստակեցնել, թե կոնկրետ ինչ ենք մենք ակնկալում միջազգային գործընկերներից, և այստեղ մեծապես հույս ունենք, տարածքային հույսներ դնում ենք տարածքային կառավարման նախարարության վրա, այն պահին, երբ որ մենք ամբողջական և հստակ քանակներ և տեսակներ, անվանումներ ունենանք, մենք կարող ենք կոնկրետ արդեն դիմել։ Շատ լավ, ես կարծում եմ, որ այդ մի բանը ակնհայտ է, նախ երկաթուղու կառուցման հետ կապված ռուսաստանցի գործընկերների հետ կարծես պայմանավորվածություն ձեռքաբերվել, և կարծում եմ, որ երբ որ կոնկրետ առաջարկություն է արվում աջակցության, ես կարծում եմ, որ շեշտը պետք է դնել կամուրջների կառուցման վրա, բայց նաև ես կարծում եմ, որ այո, կա մոդուլյար կարճաժամկետ, բայց նաև կապիտալ ներդրման տրամաբանությամբ պետք է ստանդարտներին համապատասխանող կամուրջներ կառուցենք, ընդ որում ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել եմ փաստի վրա, ես անկեղծ ասած չգիտեի դրա մասին, ինձ Ալավերդի և Տաշիրի բնակիչները տեղեկացրին, և հետո ես հանձնարարեցի, արխիվներից հանեցին, որ և Ալավերդիում, և Տաշիրում 50, 60, 70 և 80-ական թվականներին, մասնավորապես, եթե ճիշտ եմ հիշում, 59 թվականին, 67 թվականին, եթե չեմ սխալվում, 73 թվականին, 83 թվականին, եղել են նույնատիպ ջրհեղեղներ, ընդ որում եղել են ավելի ջրհեղեղներ, որ ավելի մեծամասշտաբ են եղել են ջրհեղեղներ, որ ավելի պակաս։ Սա նշանակում է, որ ոչ միայն, այսինքն մեր պետության ինստիտուցիոնալ հիշողությունը ժամանակին երևի թե սրա մասին պետք է ասեր, և ես չեմ զարմանա, եթե հիմա մենք արխիվները անպայման նայենք արխիվները, ես չեմ զարմանա, եթե պարզվի, որ ավերածությունները կամ տաշիրում հաստատ ազդակիր հատվածը ճշգրիտ նույնն ա եղել ըստ էության, և չեմ զարմանա, որ օրինակ քանդված ավերված ճանապարհները ճշգրիտ նույն կետերում են եղել, որովհետև գետի հունը մեզ համար է գուցե 30-40, 50-60 տարին երկար ժամանակ, գետի համար դա բացարձակապես երկար ժամանակն է, չեմ զարմանա, որ հենց նույն տեղերում քանդվելա, և հետևաբար էլի եմ ասում, ստեղելի մեր նախագծման աշխատանքի, ի վերջո այդ M6 ճանապարհը նոր ենք, չէ, կապիտալ հնարավոր ամենալավ ձևերով նորոգել են, ոնց ա եղել, որ այդ նորոգման արդյունքում կամ նախագծման արդյունքում, ստեղելի մեր նախագծման կուլտուրայի հարցը կա, չէ, եթե այդ երկու տեղերում վերջին 40-50-60 տարում երկու անգամ խոշոր ջրհեղեղ ա եղել, այսինքն ենթակառուցվածքներ ըստ այդմ այդ տրամաբանության մեջ պետք է
լինեն ճիշտը։ Տավուշի մարզում հաղարծին գյուղի հատվածում փլուզումները տեղի են ունեցել գոնե հաղարծնեն հատվածում, որտեղ մենք սողանքային գոտի ունենք, սենց թե նենց աղետի գոտի է դա։ Եվ մենք միշտ այդ անհանգստությունը ունեցել ենք, որ մի օր սողանքը կարա գետի բերանը փակի եւ այլն եւ այդպես շարունակ։ Այսինքն էս ինստիտուցիոնալ պրոբլեմների պետք է առնչվենք, կանգնենք։ Ես էլ եմ ասում, հիմա այստեղից էլ երեկել մի քննարկման ժամանակ ասում էի, որ իհարկե մենք մեր ստանդարտներին պետք է լրջորեն անդրադառնանք, բայց մյուս կողմից բարձրագույն ստանդարտներ ունեցող երկրներ կան, որտեղ 3 տարին մեկ անգամ նույն բրանկավայրերը աղետը հողին հավասարեցնում։ Եվ այսինքն էս էլ պետք է ստեղել, պետք է չբացարձակացնենք, պետք է ուշադիր լինենք, բայց մյուս կողմից այսինքն ինքնախարազանման բանի տրամաբանության մեջ չմտնենք։ Հիմա ասած նա, որ վերցնենք, նայենք, բարձրացնենք տանկ հարցեր եւ ստանանք այդ հարցերի պատասխանները, հարցերի պատասխան այն ըմբռնման, որ կարող է այսպեսին լինել, երկրորդ կերպ լինել եւ երրորդ կերպ լինել հարցերի պատասխանները, բայց էլի վերադառնալով կամրջաշինության տրամաբանությանը, տեսեք, սանահինի կամրջին ոչ մի բան չի եղել։ 7-րդ դարի կամուրջա, չէ՞։ Ինչի ոչ մի բան չի եղել, որովհետև բարձր է այդ կամուրջը։ Բարձր է եւ նրա հիմքերը դրված են երկու մեծ ապարաժի վրա։ Եվ լայնք ունի։ Այսինքն ջուրը ինչքան էլ բարձանա, ենթադրում եմ 4-5-րդ դարերում էլ են այդտեղ ջրհեղեղներ եղել, եւ այն ժամանակ մարդիկ տենց բաներից ավելի շատ են վախեցել եւ իրանց հիշողությունը գուցե ավելինա, քան մեր ինստիտուցիոնալ հիշողությունը։ Եվ կամուրջների հենքերի պահպանման եւ սպասարկման բանը կա, տրամաբանությունն է շատ կարեւոր։ Եվ գոնե վիզուալ աշխարհում, երբ որ նայում ենք, այն կամուրջները, որոնք գետից չունեն շատ հուսալի բարձրություն, իրենք կոր են, ուղիղ կամուրջը շատ քիչ կարելի է հանդիպել, որ գետի վրայով ուղիղ կամուրջը անցնում։ Իրանք միշտ ունեն սանահինի կամրջի նման կորություններ, եւ այդ կորության ենթադրում եմ ամենամեծ տրամաբանությունն է նա, որ ջրի հնարավոր թողքերը ապահովեն, սպասարկեն եւ այդպես շարունակ։ Բայց նկատի ունեմ օպերատիվ շտաբի աշխատանքին զուգահեռ, պան Վարդանյան, կարծում եմ ձեր գերատեսչությունը պետք է այս վերլուծությունը անի։ Ես չգիտեմ, ինչ որ մի գուցե ներքին գործերի նախարարության հետ կամ պան Հարությունյան եւ խորհրդակցեք զուտ վերլուծական աշխատանք, այսինքն օպերատիվ շտաբին մենք այս աշխատանքով չծանրաբեռնենք, թող ինքը իր աշխատանքը անի, իհարկե եթե հնդածս տեղեկատվություն ի հայտ կգա, մյուս գործընկերներին պետք է փոխանցել, բայց այս վերլուծական աշխատանքը պետք է անի, արվի։ Եվ ես այս ընթացքում մենք էլի հիշեցինք, որ ժամանակին աղետների կանխարգելման եւ կառավարման հարցերով աշխատանքային խումբ ենք ստեղծել, եւ ես չգիտեմ, այդ աշխատանքային խմբի անհատական կազմը նախ թարմացնելու անհրաժեշտություն ունի, եւ երկրորդն էլ այդ աշխատանքային խումբը ինչ որ արդյունք իր գործության ընթացքում տվելա, թե չի տվել։ Սրանք էլ են հարցեր, եւ ընդհանրապես քաղաքաշինական ստանդարտների հետ։ Ես հիշում եմ, պարոն Սանոսյան, այն օրն էլ Ալավերդիում ձեզ ասացի, մի անգամ կառավարության նիստում խորհուրդ տվեցի, որ մեր ճանապարհաշինարները եւ ենթակառուցվածքներով զբաղվող մեր գործընկերները այդ միջազգային խոշոր հեծանվավազքի մրցույթների եթերներին հետևեն, որովհետեւ ամենամեծ ինֆորմացիան է տալիս ճանապարհների մասին։ Ես օրինակ նույն Tour de France, Giro d'Italia հեծանավազքերին հետաքրությամբ հետևում եմ դրա համար, եւ ես չեմ տեսնում, որ այնտեղ կա օրինակ պատ, որ անցնում է բանի տակով, ժայռի կամ հողի կտրվածքի տակով եւ առանց հենապատի։ Ուղղակի չկա տենց բան։ Այսինքն եթե կա ճանապարհ, որը ցածր է որևէ հարթությունից, այնտեղ պարտադիր կամ հենապատ կա, կամ պաշտպանի ցանցեր կան, բացառված է, որ ուղղակի սեն ճանապարհով գնաս վերև նայես ու հող տեսնես, տենց բան ուղղակի չկա։ Բայց մյուսն էլ ակնհայտ, որ այդ ամեն ինչը չի արվել մի օրում, որովհետեւ դա հնար այդ ծավալի աշխատանքը կներեք ոչ մի օրում, ոչ մի օր, 2 օրում, ոչ մի տարում, ոչ նույնիսկ 10 տարում հնարավոր չի անել։
Դա կուլտուրայի է, որ անընդհատ, անընդհատ, անընդհատ արվում է։ Այսինքն, եթե մենք հիմա որոշենք, որ առաջիկա հնգամյակում մենք պետք է բոլոր մեր ճանապարհները բերենք այդ ստանդարտի, դա կներեք ոչ թե անիրատեսական, նույնիսկ չարժի դրա մասին մտածել։ Բայց մենք պետք է այս բան անենք, այս իգիտություն ընդունենք։ Մյուսը, Եվրոպայում շատ քիչ կամուրջ կա, կամ առնվազն այն գետերում, որտեղ ջրերի հոսքերի մեծ աճեր են ջրհեղեղային տրամաբանության պարծանագրվել, տենց կամուրջ չկա, որի հիմքը լրացուցիչ կոնստրուկցիայով պաշտպանված չի։ Այսինքն գերաններ են դրվում, ըստ ընդ որում ուղահայաց գերաններ, որ ջրի հոսքերը իրանց հետ քարեր են բերում, տարբեր առարկաններ են բերում, դրանք չհարված են այդ հիմքերի։ Հայաստանի Հանրապետությունում մենք մի հատ այդպիսի բան չունենք, չնայած մեր մոտ այդ խնդիրն էլ կա, մենք շատ քիչ կամուրջներ էլ ունենք, որոնք հենց գետերի մեջ հիմքեր ունեն, որովհետև հիմնականում մի թռիչքանի կամուրջներ են եւ այլն։ Ես ուղղակի դիտարկումներ եմ ասում, ես վստահ չեմ, որ ինչ որ ասում եմ, կարող պարզվի դրանց մի մասը կամ մեծ մասը, կեսը կիրառելի չեն Հայաստանում, բայց սա աշխատանք է, որը պետք է անընդհատ արվի հենապատերի մասով։ Ասենք մենք ճանապարհներ ունենք, որ շաբաթը մեկ անձրևի սեզոնին անհանգստանում ենք, ձյունի սեզոնին անհանգստանում ենք, քամու սեզոնին անհանգստանում ենք, մեր անհանգստություններից դուրս մեկ է տեսնում ենք քարաթափում եղավ, այ կարող է մի կենթանի կպնի, այդ քարաթափումը տեղի ունենա։ Սրանք հարցեր են, որոնք շատ լուրջ վերելուց, այսինքն էլի ստանդարտի հարց է, և բայց նաև գիտեմ, և մենք բոլորս գիտենք, որ երբ որ բերենք այդ բոլոր ստանդարտները, ինչքան մենք ստանդարտը մեծացնում ենք, ինչքան բարձր որակ ենք ուզում, այնքան գինը աճում է։ Ես էլ պետք է հասկանանք, որովհետև հա, կարող էինք այնպես անել, իհարկե կարող էինք, բայց դա կարժենար X գումարած, այսինքն այն գինը, որ ծախսել ենք, գումարած 10%, 20%, 30%, 40%, ինչքան շատ ծախսենք, այնքան ավելի որակյալ կլներ։ Եվ ես էլ մենք պետք է ինքներս մեզ հաշիվ տանք, որովհետև շատ դեպքերում, իհարկե կան դեպքեր, որ մենք ի սկզբանե գիտենք, որ այդ կարողությունը չունենք, խնդիրը դնենք էլ, փողը ծախսելու ենք, հարցը չենք լուծելու, բայց շատ դեպքերում էլ մենք ուղղակի փորձում ենք գին ստանդարտ հարաբերակցությունը այնպես կարգաբերել, որ կարողանանք նաև իրագործել։ Այսինքն նկատի ունեմ, բայց այս բաների մասին պետք է խոսել եւ հասկանալ։ Ընդ որում էլ եմ ասում, հարգելի գործընկերներ, պետք չի խորշել, հրավիրել միջազգային գործընկերների, ընդ որում վճարել այդ մարդկանց նորմալ և ստանալ նորմալ ծառայություններ։ Այն որ բանի կներեք հումանիտար օգնության տրամաբանության մեզ փորձագիտական աջակցություն են ցուցաբերում, ես կներեք դեռևս չեմ տեսել այդ տրամաբան անվճար փորձագիտական աջակցություն, որը ասեմ, այս ոնց մեր գիտելիքը ավելացրեց։ Չեմ ասում անօգուտ են դրանք, բայց դրանք մեր խնդիրները չեն լուծում։ Մենք արդյունք ունենք այնտեղ, երբ որ մենք հանդես ենք գալիս գործատու, ասում ենք, մեր խնդիրը է սա, եկեք մեր խնդիրը լուծեք, պայմանագիրը ստորագրեք, աշխատանք կանեք, վճարումը կստանաք, վերջում եք ասենք շնորհակալություն և ձեզ կարձանագրենք որպես հուսալի գործընկեր, որ հաջորդ անգամ էլ խնդիր ունենանք, ձեզ դիմենք։ Եվ թանգուի ուժանի մեջ, ի վերջո, հին հայկական լավ ասացված կա, ասում է, թանգի ծեժան չկա։